ներողություն ու բարեմաղթանքներ ենք ուզում ձեզ առաքելական մեր Սուրբ եկեղեցու հավատավոր դստերը։ Ճանաչում ենք ձեզ անձնապես եւ խաչածանոթ ենք ձեր հայրենասեր եւ եկեղեցասեր ոգուն եւ ազգային մեր կյանքում բեղնավոր գործունեությանը։ Այսօր ուրախ ենք դրվատանքով հաստատելու, որ դուք քարոր դար արդյունավոր ծառայություն եք մատուցում հայկական բարեգործական ընդհանուր միությանը, տարիների ձեր վաստակը հարստացնելով գողարժան գործերով, որոնք պատիվ են բերում հավատավոր հայուհուն։ Բարեգործականի կենտրոնական գրասենյակում եւ վարչական ժողովում ստանձնած պաշտոնները դուք ընկալել եք որպես անվերապահ ծառայության հրավեր մեր ժողովրդին, եւ ձեր ազնիվ ջանքն ու եռանդը, ժամանակն ու կարողությունները նվիրյալ հոգով ի սպաս բերել միության սրբազան առաքելությանը, որպեսզի պայծառ մնա հայրենիքի ազգային կյանքը Սփյուռքի ամայնքներում, զորանա մեր հայրենիքը ու բարօրության մեջ ապրի մեր ժողովուրդը, ծաղկի հայ մշակույթն ու գիտությունը։ Հայրապետիս համար առանձնակի ուրախություն է հաստատել նաև, որ դուք ձեր օգում կրում եք որդիական սերն ու անխախտ հավատարմությունը հանդեպ առաքելական մեր Սուրբ եկեղեցին եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը։ Արժանավոր հայրուտ եկեղեցանվեր Էջմիածնասեր ընթացքը մշտապես անկեղծ գոհունակություն է պարգևել մեզ, եւ մենք գոհություն ու փառք ենք մատուցում Բարձրալին, որ մեր ժողովրդին պարգևել է ձեզպես հավատավոր պատվարժան զավակ։ Ձեր երկարամյա ազգօգուտ եւ եկեղեցանվեր ծառայության բարձր գնահատանքով սիրով ընդառաջ հայկական բարեգործական ընդհանուր միության կենտրոնական վարչության նախագահ Տիար Պերպ Սետրակյանի խնդրանքին հայրապետական այսու կոնդակով շնորհում ենք ձեզ առաքելական մեր Սուրբ եկեղեցու Սուրբ Ներսես Շնորհալի պատվով բարձր շքանշանը։ Ի խորոց սրտի մեր աղոթքն ու բարեմաղթանքն է, որ Բարձրալի Տերը իր հարապազ օրհնության զորավիք ու աջակից լինի ձեզ եւ ձեր ընտանիքին, պարգևելով քաջամուխ երկար կյանք, երջանկություն եւ ամենայն բարի։ Ողջ ներուկ իտեր զորացյալ շնորհոք Սուրբ Օգուին եւ հավետորդյանի մեջ, ամեն։